Արձագանք եւ անվերջության ժապավեն քանդակները մի քանի տասնամյակ դիմավորելու ճանապարհել են Երևան-Սևան մայրուղով երթևեկողներին։ Վերջին տարիներին դրանց մետաղական հատվածները մաս-մաս թալանվել, մնացած մասերն էլ անխնա մնալուց քայքայվել են։ Հուշարձանների մասին Հայաստանի վարչապետը խոսել էր դեռ 2019-ի մայիսին։ Նիկոլ Փաշինյանը հաստատեց, պետք է վերականգնել քանդակները, որոնք խորհրդանշում են հայ ժողովրդի ստեղծարար կյանքը։ Դա մեր խնդրումների սիմվոլն է եւ մենք պետք է անպայման վերականգնենք եւ սա պետք է անենք անպայման եւ այս նախագծերի շրջանակներում մենք անպայման պետք է նախագծենք, որ այդտեղ պետք է ոստիկանական պահակետ լինի։ Վարչապետի դիրքորոշումից հետո կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հայտարարեց մրցույթ քանդակների նախագծային աշխատանքների համար։ Արձագանքի տեղադրումը կարժենա 64, իսկ անվերջության ժապավենինը 178 միլիոն դրամ։ Մոտ ժամանակներս արդեն իսկ որոշման նախագիծը կմտնի կառավարություն եւ կունենանք որոշում ու կհայտարարենք վերականգնման մրցույթները։ Խնդիրը միայն քանդակները չեն, 10 տարի առաջ արձագանք քանդակի հարակից 5000 մետր հողատարածքը սեփականաշնորել են։ Սեփականատերը եղել է Կոտայքի նախկին մարզպետի ազգակիցը, տարածքի բարեկարգման ժամանակ են իմացել հողը օտարել են։ Պատասխան գրությամբ ինձ իրազեկեցին, որ դա մասնավոր տարածք է եւ իրենք իրավական որևէ իրավունք չունեն, գործիքակազմ չկա մասնավորի տարածքում աղբահանություն կատարելու։ Հողատարածքը օտարվել է աճուրդով առանց մրցույթի։ Սեփականության իրավունքի գրանցման դատական վեճը եղել եւ դատարանի պահանջով է կադաստրը գրանցել սեփականությունը։ Սեփականատիրոջ փաստաբանը առաջարկել է հաշտության եզր, պատրաստ են հողատարածքը վերադարձնել համայնքին։ Կարող ենք այսօր կրկին հայցով դիմել դատարան եւ սեփականության իրավունքը չեղարկել այն հիմամբ, այն առերևույթ, ուրեմն իրավախախտումների հիմամբ, որոնք տեղ են գտել նախկինում այդ հողատարածքը սեփականելու գործընթաց։ Նախագծի մրցույթում հանձնաժողովը քանդակի պատրաստումը վստահել է Ռաֆայել Մանուկյանին։ Քանդակագործը մի քանի տարբերակ է առաջարկել, ի վերջո հաստատել են հենց այս տարբերակը։ Մանրակրկիտ ուսումնասիրել են իրական քանդակի հեղինակի Դավիթ Բեջանյանի մոտեցումները։ Ընդհանրապես ոչ մի բան չէր պահպանվել, լուսանկար 1-2, այդ 1-2 լուսանկարից փորձեցին գոնե նախնական մի հատ հասկանանք ինչ մոտավորապես տեսքի է եղել քանդակը, այսինքն իր ֆորմաների լուծումը։ Տարածքներն ամբողջությամբ կբարեկարգվեն, կաշխատեն հուշարձանների շարժական կայաներ։ Տարածքները կունենան հատուկ անվտանգության աշխատակիցներ։ Հուշարձաններից 12 բնակավայրը Երևում դրանք կդառնան տուրիստական դիտակետեր, երևում է Արագածը, Արայի լեռը։ Վահե Դավթյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։